Ժողովուրդները հակված են հավատալ այն ամենին, ինչը շատ է ասվում։ Միջազգային տերմինաբանությամբ այդ երևույթը ուղղակի լվացում է կոչվում։ Այսօր շատերին շատերն են խոսում գլոբալիզացիայի վտանգից։ Սակայն գլոբալիզացիան իրեւությամբ շատ հին գաղափար է։ Չնայած նրան, որ տերմինաբանությամբ նոր ձևակերպում է։ Ինքան հին է, որքան քաղաքակրթություններ եւ պետությունների գոյությունը։ Բնականաբար հին ժամանակներում գլոբալիզացիա տերմինը դեռ գոյություն չունի։ Բայց ըստ էության գլոբալիզացիա կոչվածը ընդամենը вороր քաղաքակրթության տարածում է նշանակում։ Ինչը այլ բան չէ, քան գլոբալիզացիոն քաղաքականության իրագործում։ Հիմա կբերեմ մի քանի օրինակներ։ Երբ Ալեքսանդր Մակեդոնացին էլենիզմը տարածում, նա չի ասում, որ գնում է բոլորին նվաճելու նա այդամենեծ այդ զվակերpում էր հետեւյալ կերպ բարբարոսներին քաղաքակրթություն եմ տանում հաջորդ օրինակը հռոմեական հանրապետությունը հռոմեացիները նույնպես չեն ասում եկել ենք ձեզ նվաճելու նրանք տրածում էին այսպես կոչված ժողովրդավարությունը ինչը որը էстеությամ նույն գլոբալիզացիան է հաջորդը քրիստոնեությունը որը նույն գլոբալիզացիայի քաղաքականությունն կա էր արդեն հռոմեական կայսրությունում։ Նրանք ժողովրդերին հավասարություն եւ եղբայրություն էին խարոզում։ Հաջորդը՝ իսլամի տարածումը։ Սրանք ասում էին, գնում ենք անհավատներին դարձի բերենք, ինչը նույնպես պարտադրանքով էր արվում։ Հաջորդը՝ կոմունիզմը, որը նույնպես գլոբալիզացիա էր խարոզում։ Նրանք ասում էին համաշխարային հեղափոխություն ենք անում։ Ճիշտ է այդ ժամանակ դեռ չկար գլոբալիզացիա բառը, բայց կա կոմունիզմ բառը։ Նրանք սոցիալիստական հասարակարք էին ուզում հաստատել ամբողջ աշխարհում եւ հայտարարում էին համաշխարային կոմունիզմ։ Այսօր էլ նույն բանը տեղի ունենում եւ էությունը նույնն է մնում։ Ամերիկացիները քարոզում են եւ պարտադրում են համաշխարային դեմոկրատական կարգ ներկայացնելով դա որպես մարդկության զարգացման առավելագույն ճիշտ լույսում այսօրվա իրավիճակում եւ դրա իրագործման ձևը այսօր կոչվում է գլոբալիզացիա եւ այսպես նման հարցերը ձեվայ քնարկելիս յուրաքանչյուրս պետք է ընդհանրը մտածենք նրա մասին թե մենք ինչ կարող ենք աղալ տվյալ երևույթներից եւ որն է մեր ազգային շահը ամբողջ մարդկային պատմությունը գլոբալիզացիա իրենից ներկայացնում Մենք պետք է մտնենք այդ գլոբալիզացիայի մեջ, դառնանք նրա դրոշակակիրը եւ մեր ազգային շահերը առաջ տանենք։